Ձեզ իրավունք TV տաղավարում այսօր հյուրընկալել ենք դերասան Վլադիմիր Կոստանյանին։ Շնորհակալություն, պարոն Կոստանյան, մեր հրավերը չմերժելու համար։ Բոլոր տեղերում դուք նշում եք, որ դուք դերասան չեք, նաև վարչական աշխատող եք եղել։ Կմանրամասնեք, ձեր մասին մի փոքր կներկայացնեք։ Ես սկսել եմ թատրոններում աշխատել որպես բեմի բանվոր, այդ Մանտիրովսկի էր կոչվում այդ բանը, 82 թվականից վերջերից սկսած ռուսական թատրոնից, ու տենց հետո կամաց-կամաց ծրացմեն աճել եմ, դարել եմ էլեկտրոցեխ լուսավորող, հետո դարել եմ ադմինիստրատոր, գլխավոր ադմինիստրատոր եւ մինչեւ տնորեն եմ ասել եւ տարբեր թատրոնների տնորեն եմ դարել եւ ասենք այդ տարանքում էլ նկարահանումներ եմ եղել, նկարվել եմ եւ ժողովուրդը հիմա ինձ դերասանա ճանաչում, ես միշտ ասել եմ, ես դերասան չեմ, ես փոքրիկ հումորային տեսաերիզել եմ անել, իմ անձնականը, որը կոչվում է Վովա 1, գրած էր Վովա 1, ես դերասան չեմ, որ բոլորը իմանան, որ ես դերասան չեմ, որովհետեւ ես աշխատել եմ շատ մեծ-մեծ դերասանների հետ, թե ռուսական թատրոնում, թե Պարոնյան թատրոնում, թե Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոնում, ես չեմ կարող ինձ ասել, ես դերասան եմ, որովհետեւ այդ մեծ դերասանների կողքին ես դերասան չեմ, ինչքան էլ որ ասենք նկարահանված լինեմ, բայց եթե ժողովուրդը ինձ որպես դերասան ճանաչում, ուրեմն ես ցավլի տանեմ, ես դերասան եմ։ Բայց այսօր ձեզ չենք տեսնում էկրաններին, ինչու՞։ Գիտեք ինչ եղավ, ես մի փոքր հիվանդացա եւ այդ հիվանդությունից հետո ընդհանրապես մոռացել, մտածում եմ, որ ես երևի մահացել եմ, բայց ես ուզում եմ դիմել, ասել ժողովուրդ ջան, ես սաղ եմ եւ պատրաստ եմ նկարահանվելու, եթե ցանկություն կլինի իմ տիպաժ ունենան իրենց ֆիլմերում, ես միշտ պատրաստ եմ։ Առաջներում կոմունիստային ժամանակներում գիտեք ինչ էին անում, կանչում էին ասենք մի հայկական ֆիլմը, օրինակի համար Ալեն Դելոնին կանչում էին, որ այդ ֆիլմը մի քիչ ինձ չեմ համեմատում Ալեն Դելոնի հետ, ուղղակի այդ անունը նկարում էին այդ ֆիլմը, որ այդ ֆիլմը ինչ-որ հաջողություն ունենա։ Հիմա այսօրվա ֆիլմերում գիտեք ինչ է կատարվում, նույն մարդիկ տարբեր սերիալներում նույն բանն են խաղում եւ հանդեսը չմտածելով մեր ռեժիսորները, որ հանդեսատեսի դեմքը հիմա ասենք ինձ 5 սերիալում միանգամից ցույց են տալի նույն հեռուստաընկերությունում, ու պատկերացնում եք, այս մարդը չի հասկանում, ես այս կերպարն եմ, թե այն կերպար դա ֆիլմի որակը կցումա։ Այլա մի հատ իրանք Վովային կանչեք, մի հատ Վաղինակին կանչեք, մի հատ Մարտիրոսին կանչեք, որ ֆիլմը ունենա իր բանը, ուսպեխը, ոնց էր ասում հայերեն, հաջողությունը, այդ է բանը, ֆիլմեր են նկարում, փողոցից մարդ են բռնում, տանում նկարում են, ախր չի կարելի այդպես։ Ես մեծ դերասաններ գիտեմ եւ ներողություն եմ խնդրում մեր դերասաններից, որովհետեւ ասենք այդ դերասանի կողքին կանգնած է մի ինչ-որ մի մարդ, որը հեչ կապ չունի, այդպես ասեմ ավելի լավ կլինի, որ չնեղանան որոցը մի մասնագիտության մարդը, հեչ կապ չունի, բայց ինքա ուզում է նկարել։ Ես մի պատմություն եմ պատմում, քանի սկսել ենք, ուրեմն ինձ մի օր զանգարում են Չարենց Ավանից իմ ընկերները, ժամանակ կա, որ նաև թամադություն էի անում, զանգել են, ասում Վովա ջան, քեզ թե մեկը ճանաչում է, ասում ով է ճանաչում, մեր տուր խոսան, վերցրել եմ հեռախոսը, ալո, բարև ձեզ բան, հարազատ ջան, դերասան ես, հա ցավը տանեմ, բա ոնց, Վովա ջան, մեռնեմ ճանի դեպը, ասում որտեղ ես խաղացել, ասում են Դժբախտ Երջանկություն ֆիլմ կա, տեսել ես, չէի տեսել, ասեցի հա տեսել, այդ ֆիլմի մեջ է, որ դուրը բացում է, միլիցի ֆորմով կանգնած եմ, հա ես այդ տղեն եմ, ու ինքը դերասան է, պատկերացնում եք, եթե այդ մարդիկ կանգնած իրանց դերասան են համարում, ես ոնց ասեմ ես դերասան եմ։ Ինչ կարծիք ունեք այսօրվա հումորային հաղորդումների որակի մասին, եթե համատենք անցյալ հումորային հաղորդումները։ Գիտեք ոնց, ես հին մարդ եմ, 60 տարեկան ծնորը լրացել, ես երևի ավելի հակված եմ հին հումորի վրա, և ժողովուրդը այսօր որից տեսնում է, բայց ձեր ցավը տանեմ, պաչում են, նկարվում են հետս, ջանջուղյան տանում են, ձեր արեթանք պատիվ տանք, ես այսօր չգիտեմ, զորով ամեն ինչ անում են, ու հիշում են այն խոսքերը, որոնք մենք ասել ենք, ասենք հումորային տեսայինիզի մեջ, ֆիլմի մեջ, ինչ որ խոսքեր, որտեղ իմ վաղամյակ ընկերը Գևոր որ կար, Դոդոզյանը, իմ կողքին կանգնած էր մի մեծ դերասան Հայաստանի Հանրապետությունում,
եւ իրանից ես շատ բան եմ սովորել եւ ասենք իր խոսքերը միշտ կրկնում են դա նշանակում է որ մարդը տեսել է սիրել է ու հաճույք է ստացել հիմա ես էլ եմ ասում ես սիրում եմ ես մեր տանը ես շատ տաղանդավոր մարդիկ կան բայց իրանք կավեն են խաղում ես եղել եմ նաեւ դպրոցական լիգայի կավերնի հիմնադիրներից մեկը մեր Հայաստանի Հանրապետությունում անցել եմ կավերնի բաններ եմ անցել էլի էտապը բայց ես ուղղակի ուզում եմ հնդրել մեր ընկերներին որ ամեն ինչ չի կարելի հեռուստատեսությունով արտահայտվել որտեղ իմ թորնիկս ասենք 8 տարեկան ամի օր եկավ ինձ հենց բան ասեց ջղայնացա ասում ես որդեց բա այն ֆիլմից անունը չեմ ուզում տամ Այդ ֆիլմից եմ լսել։ Ասեմ, մայր Բալաջան, չի կարելի ասում, բա ոնց այն ինչ դերասանը ասեց։ Չի կարելի, ես միշտ ցենզուրային դեմ եմ եղել, բայց հիմա խնդրում եմ մեր, ուզում եմ ասել մշակույթի նախարարությանը, բայց ցավոք էդ էլ չունենք։ Այն մարդկանց, որոնք այդ կարգավորում են ինչ-որ բան, գոնե ցենզուրա մտցնեն, ամեն բան չի կարելի հեռուստատեսությամբ ասել։ Հետո այդ ասողն էլ պետք է մտածի կարելի ինչի որ մենք կապիկություն անենք, ասենք մարդիկ նայեն ծաղեն ուրախանան, ասենք վայ ես ինչ, բայց անցավ գնաց։ Դեթո մի այդ խոսքերից մեկը հիշեն։ Կհիշեն, չեն հիշի։ Եվ այդ մեր այսօրվա դերասանները, որ ասենք այդպես ինչ որ բաներ են անում, չէ, էլի չեմ ուզում բանը, ապրեն իրանք ինչքան էլ որ անում են, լավ ապրեն։ Այդքան են կարում, այդքան են։ Երեք օր Չերևան էկրանում չեն ճանաչել։ Փողոցում չեն ճանաչել։ Ես Ֆրանսիայի գնացել, ճիշտ ասած Ներվել է Հայաստանից գնացի որ մնամ այնտեղ գնացի չի ճանաչում 2-3 ամիս մնացի չդիմացա հետ եկա բայց չի ճանաչում ասում է կնոջս քինջան գնացի սեղին ճանաչող չկա ժտածող չկա այս անտեր երկիր եք եկել այնց այդ խոսքից վրա եկավ մի մարդ որ ինչա ավտոյից պատածվեց պատչեց չգիտեմ արի տանեմ պատիվ տամ ես անեմ այն անեմ ինչ դա ինչ է մարեմ ուզում ասեմ որ Երևի մի բան արել են ու մարդիկ սիրում հարգում են։ Անպայման չկապիկություն անենք։ Վերցեք մեր Աշոտ Ղազարյանի հետ տեսահերիզները, վերցեք Գևոյի հետ տեսահերիզները, վերցեք իմը, նայեք, մեջը մի հատ որևիցե ալյանդակ խոսք, որևիցե մի բառ չկա, որ ասենք ինչ-որ դիմացին նեղացնի։ Հնարավոր չէ, այստեղ հիմա ով ինչ ուզում ասում է։ Դա եղավ հումոր։ Էլի չեմ ուզում անուն տամ այդ հաղորդման մեծ հումորային ինչ-որ պրոյեկտներ բան իրանք ասում իրանք ծիծաղում են այդ ոնց է լինում մի այդ ժպիտի մեջ չի առաջանում որ ես ամենածանր հանդիսատեսն եմ ես առաջարկում եմ համագործակցել մեր տարիքի մարդկանց հետ դա ի օգուտ կբերի իրանց ասեմ ինչի որովհետև իրանք հա շատ տաղանդավոր են իրանք մտածում են, անում են, ամեն ինչ անում են, բայց եթե մի քիչ տարիքովի հետ մոտենան, ընկերություն անեն, շփվեն, ինչ որ մի բան կսովորեն նաև, էլի, այդ ամեն ինչը, եթե ցախ ձուլվեց իրար, ավելի լավ պրոյեկտ կդառնա։ Ես դա եմ առաջարկում մեր ռեժիսորներին, մեր պրոդյուսերներին։ Ուրեմն դեկտեմբեր ամիս չէր, մի քիչ ցրտոտ էր ավելի, ինձ հրավիրեցին մի շատ լավ տղակար, Հարութ Մակյան, Ուրեմն 3 տարի ես հիվանդացա այդ տարանքում, սպասում էր, որ փոքրիկ մի կարճամետրաժ ֆիլմ էր նկարելու 25 ռուբլիանոց, 3 տարի սպասեց, որ ինձ նկարի այդ ֆիլմի մեջ։ Եվ վերջապես նկարեց, ասեմ, դες այդ վերաբերմունքը իրանց, իրանց այդ հարգանքը մեծի նկատմամբ, իրանց այդ ֆիլմի այդ ճիշտ է, ֆիլմը չի գնացել դեռ Հայաստանում, դրսի համար էին նկարում։ Որ պետք է գնար բանի փառատոնի ուզում ասեմ այդ վերաբերմունքից իրանք էլ ինչ որ բան քաղեցին դες ես հիմա հարգանքով եմ իրաց մոտ լծված որ այդտեղ սկսածին բեմի իրանք բանվորից վերջացած պրոդյուսերով քեշիշանի տղան էր պրոդյուսերը մեծատարով մարդիկ էին եւ այդ հարգանքով բանով ես իրանք որտեղ նստեմ դասեմ ապրեն իրանք հիմա իրանք ինչ ֆիլմեր նկարեն գոնե հարցնում էին ոնց անենք, ինչ անենք, մտածելով, որ հարմար է լինի ինձ, իրանց, եւ այդ ֆիլմը
բանա ունենալու, ուսպեխա ունենալու, կներեք ռուսերեն բառը, հաջողություն ունենալու, որովհետև համագործակցությունը ճիշտ էր։ Իսկ այստեղ վերցնում են հիմիկվա օթից եկած մարդկանց ու ասում են, «Վայ, սա հումորիստ է, եթե մեկ եւ ամենակարևորը գիտեք որն է, եթե մարդը մի անգամ նկարվել է սերիալի, չգիտեմ, 6-րդ պլանի դերասան, ասում է, ես դերասան եմ ու կողքովս կարող անցնի, ինձ չբարևի»։ Ես դրանից վատ եմ, ես ինձ վրա եմ բերում։ Հələ նայեք, ինչքան մենք տաղանդավոր դերասաններ ունենք թատրոններում, կինոներում եւ այլն։ Հələ եթե այդ մարդիկ քայլում են եւ այդ մարդկան չեն ճանաչում, նայելով դեմքին, մի հատ բարև չեն տալիս, այդ եղավ այդ մշակույթ։ Այսօր մշակույթի մարդը, լավ դերասանը վերաբերմունքի կարիք ունի։ Ճիշտ է, հասարակության կողմից կա այդ վերաբերմունքը, բայց նաև պետք է ղեկավար, ովքեր զբաղվում է մշակույթի հարցերով, իրենց կողմից էլ լինի այդ վերաբերմունքը, ռեժիսորների կողմից էլ լինի այդ վերաբերմունքը։ Ճիշտ եք ասում, պետք է այդ վերաբերմունքը գնի, որովհետև հիմա ռեժիսորները բոլորը երիտասարդ են և իրենց ավելի ձեռը տալիս, որ ասենք փողոցից մարդ բերեն կամ երիտասարդին կանչեն, նկարեն, որովհետև թե ֆինանսապես է օգտվելու, ասենք տարբեր է գնային մաները իմ և նորաստեղծ դերասանի, նոր ստեղծված դերասանը գնալու է կարող անվճարել նկարվի, այն փողոցից բերած ինքնափողը տալու, որ նկարվի, այսպիսի բաներ էլ կա։ Բացի դրանից, իրենք դրա համար չեն ճանաչում ես և ինչ-որ տեղ կարող է վախենում են մեծերից, ում տեսել են էկրանին, ասենք հարց ու փորձով կանչում նկարում են, բայց կարող է մտածել, օրինակ ես հազար ներկություն խնդրեմ, իմ վրա եմ ուզում բերեմ, ոչ մեկ չնեղանա, իմանան ովան, ասենք դժվար մարդ է, չեն կարա ասենք, ասի ես բաժակը սենց դեր, ես իրան ասեմ, տղա ջան, ավելի լավ է, ես կողմ դնենք, սա ավելի լավ կլինի, ու մի հատ նայեք, ինչ որ բան արտահայտեմ, իրավուզածով չլինի, դրա համար շատերը միշտ փախչում են ու չեն ուզում նկարեն մեծերին, իմ կարծիքը դա է, որ թե չէ ինչու չպիտի կանչեին նկարեն։ Եվ մոռացության են, մարդիկ չեն ճանաչում, չեն էլ ուզում, կամ էլ ընդհանրապես չգիտեն, այդ մարդը կա գոյություն ունի, թե այդպես բաներ կա։ Եվ բացի դրանից էլ ուզում եմ ասեմ, որ ես երկար ժամանակ աշխատել եմ ժամանակ մշակույթի կենտրոնի տնօրեն, որպես Մալացիա Սեբաստիա համայնքից, ուրեմն իմ ժամանակներում ես Մալացիա Սեբաստիա համայնքում ուրեմն ամեն շաբաթ կիրակի ստեղծել էի Անդրանիկի արձանի մոտ դիսկոտեկ էի կոչում, մի հատ դինամիկները տանում դնում էի, մուզիկան միացնում էի, երաժշտությունը երեխեքը հավաքվում էին, որտեղ տնային Բովա ջեջա այսօր պարելու էին, և ստեղծել էի մի մթնոլորտ, որը ամեն շաբաթ կիրակի երեխեքը վազելով գալի կանում, լիքը ժողովուրդ էր գալիս, լիքը, և դա շատ չնչին գումար էր, ուղղակի ապարատուրայի 20,000 դրամ էին տալի, ամեն ինչը նորմալ պարում էին երեխեքը։ Ժամանակ անցնում էր, անցավ, ունեի ինձ մոտ գրած բոլոր համայնքում մշակույթի աշխատակիցների, անկախ դերասանա, բեմի բանվորա, թե ինչա, ամեն բոլորի համարները ունեի գրածել, որ ինչ աշխատել, մեծ է, նամանավանդ մեծերի, ունեի կրթության ոլորտում աշխատողների, ասենք ուսուցիչա եղել, հիմա մեծացելա, այսօր փող չունի, թոշակը այնքան մանրա փոքրա, որը իմն էլ այմը շատ փոքր, 44,000-ով ապրում ենք, հիմա նայք, այդ ժամանակները ես ունեի իմ մոտ այդ ցուցակը գրած, և ամեն մի միջոցառման ժամանակ, ասենք տոներ կլեր, գոնե մի շնորհավորանք ուղարկում էի, մի հատ բացիկ էի վերցնում, գրում էի ուղարկում էի, մարդը իրան այդ բացիկով, մարդ էր զգում, հիմա գիտեք ինչ կա, իմ 60-ամյակ էլի բերեցի թողին վրա լին, որից մեկը չնեղա, 60-ամյակից իմ պրոդյուսեր ունեմ, այդ պրոդյուսերը ուղարկեց նամակ թե քաղաքապետարան, թե Մալացիա Սեբաստիա համայնքի թաղապետին, հիմա եթե լսում ա, ընկեր թաղապետ ջան, եթե լսում ես, ուղարկեցին նամակը, մի հատ ուրիշ բան չէի ասում, ես ոչ փող էի ուզում, ոչ էլ բան, պրոդյուսերը ոչ էլ գրել էր նամակի մեջ, բերեց ինձ ցույց տվեց, որևիցե մի փոքրիկ շնորհավորանք էր պետք, կամ վերաբերմունք էր պետք, հղում մի հատ թաղապետի անունից մի հատ բան գրեին, նա թղթի վրա ասեց, ուղարկեին ասեին, պարոն Կոստանյան, երկար ժամանակ 29 տարի աշխատել եք տարբեր թատրոններ մշակույթի, մեր համայնքի
բնակիչ եք, չգիտեմ, մարդիկ ձեզ սիրում են, հարգում են, անձամբ էլ ճանաչում։ Այդ վերաբերմունքը չկա, մոռացել են, որտեվ այսօր մշակույթի բաժնում երևի ես չեմ ճանաչում, ովա չեմ էլ ուզում նեղացնեմ, բայց կարողա լրիվ անկապ մարդ նստացել, որտեվ փողոցից բռնած բերած, մենակ մեր մամանքում չեմ ասում, չեմ էլ վախենում, տարբեր համակներ, օդից եկած մարդիկ են նստած ղեկավարող պաշտոններ, որոնք իրոք չգիտեն, չեն տեսել, որտեղ է դիմանը, չեն հասկանում, չեք հասկանում, կան չեք ասեք, պարոն Կոստանյան ջան, արի մի հատ ոչ առանց վճարի, առանց ոնց են ասում, բանի առանց փողի, արի մի հատ օգնի գոնե մեր այս աղջկա, աղջկա տղայա, թող իմանա ինչ ա մշակույթը, աշխատել է, գոնե իմ նման մարդիկ շատ կան, որ այսօր վերաբերմունքի կարիք ունի, իրոք ես այսօր վերաբերմունքի կարիք ունեմ և շատ հաճելի կներ, որ մեր թաղապետը, մեր քաղաքապետը, իմ անգին ինգերը, որ այսօր քաղաքապետը չի արդեն, Հայկոն, գնաց նամակը հաստավ իրեն, մի հատ վերաբերմունք չկար, ես էլի եմ ասում, երբեից է փողի չեն սպասել, բայց մի հատ գոնե վերաբերմունք գնար ասել, Թատերական միության անդամ եմ 1996 թվականից, Թատերական միությունն էլ մի հատ վերաբերմունք ցույց տվեց, իմ 50-ամյակ եղել է Սունդուկյան թատրոնի բեմում, մեծ բան են արել, ժողովուրդը լիքը լսած, ուրախանում պարում երգում են, գիտեք ինչ կա, էլի այստեղ դնում են կուսակցական բաները, վայ Վովան Վարգավաճ եմ եղել, ես Վարգավաճ, ու այդպես գնացել հիմա դեր ինչ պոլիտիկա, ես Հիվանդ Փալին, Հիվանդ ենք, այսօր մենակ ապրում ենք, սիրում ենք մեր հայ ազգը, մնում ենք ես երկում, թե չէ ես նայելով էլի մեր ժողովրդին ասեմ, ես երբևիցե ուզեցել եմ գնամ երկու անգամ, գնացել եմ, հետ եմ եկել, բայց եթե ես ուզենամ գնամ, հենց այսօր էլ ինչ-որ դիմեմ մեկին, հաստատ համոզված եղեք, ինձ կթողեն, որ ես գնամ ուրիշ երկիր ապրեմ, բայց ես չեմ կարող, իմ ծնողները այստեղ են թաղված, իմ քույրս, եղբայրս այստեղ, գերեզման, ես ուր թողեմ, իմ այսքան ժողովուրդս, որ այսօր Եռաբլուրը մտնելուց հետո ես մեկ շաբաթ, չգիտեմ, սիրտս շատ վատ է, մի քիչ հիմա նաև հիվանդեմ, ես մեկ շաբաթ չեմ կարում խելքի գամ Եռաբլուր գնալուց հետո. Ուզում եմ ասեմ, վերաբերմունք ա պետք, մեր նման մարդկանց, ասենք տարիքը, 60-ը, անցելը, դիմություն արեք, թե մեր այսօրվա քաղաքը պետին եմ դիմում, թե ասենք մշակույթի ոչ նախարարության, ես չգիտեմ ու դիմեմ, այսօր մարդիկ են բոլորը ղեկավարը, որոնք չեն հասկանում, ով չեք հասկանում, կան չեք հարցրեք, գոնե խորհրդական կան չեք, ասենք խորհուրդ տվեք, գոնե մի անգամ ընդունելություն կան չեք, հետը զրուցեք, ինձ եթե այսօր մեր փող նախարար, մեր ոնց է, Խզմալյանը, եթե Խզմալյանը այսօր կանչեր ասել, Վովա ջան, արի, մի հատ խոսանք 5 րոպե, ինձ համար հաճելի կներ, որ ինքը ինձ հրավիրել է, եթե խոսում եմ, և ինչ-որ մի բան ես իրանից կսովորեի, ինքը ինձանից կհասկանա, վերջի վերջում վարչական աշխատող եմ եղել, վատը չեմ եղել, ստեղից ընդեղ են տա, ոչ թե ես եմ գնացել, ես կաբինետում նստած ինձ աշխատակազմի ղեկավարը զանգել, ասում են, դժվար է Մարոն հետը թատրոնը պրոբլեմ կա, Սունդուկյան թատրոնի փող տնօրենն է, առաջին փող, Վրեժ Հակոբյանը տնօրենն է, ասես քեզ տեղափոխել են կոլեգիան, որոշել են միաձայն, որ տեղափոխվես Մարոն հետը թատրոն տնօրեն 2000-ին, ոչ կարա ասի այո, ոչ գնացի, ուզեմ ասել, փորձ ունենք, այդ փորձը, ես հիմա մարդիկ, որ նստած են ղեկավարում են, եթե չգիտեն, գոնե թող հարցնեն, ամոթ բան չի։ Մշակույթի մարդուն հիշում են այն ժամանակ, երբ որ քաղաքական պայքար է լինում։ Այ, այ, ապրես, ապրես, այնքան են դիմել ու դիմում են, ամեն անգամ, որ ասենք, հենց ընտրություն է կամ ինչ-որ մի բան, արի կողնես կանգնի, կամ ես արդեն քեզ գլուխս եկել բծավա, ոչ մի կուսակցության անդամ չեմ գնալու, ոչ էլ միշտ Գագոն Ծառուկյանի հետ շատ սիրել հարգել եմ իրան, հիմա էլ եմ շատ հարգում, հիմա ինքը չկա ասպարեզում, ես էլ չկամ, ոչ թե որ ասենք Բարգավաճի 2006-ից Բարգավաճի անդամ եմ եղել, ես ինձ, որովհետև ինձ փաթաթվել այն թանկագին ընկերը, արջ աղբեր, ու ես գնացել եմ իր հետ, ու գնացել եմ ու չեմ փոշմանել, միշտ էլ շատ սիրել եմ, կողն եմ եղել, ու էլի հիմա էլ որ ընի, էլի հոգեպես կողքը կնեմ, բայց ֆիզիկապես չեմ գնա։
Ես այդ վաղտին իրոք հիշում եմ, եւ բոլոր ուսակցուներից, որ Վովաջան, սենց Վովաջանը հենց այդ աբանը, որ մշակույթի մարդկանց անպայման ճանաչված, որ ասենք մի փոքր քիչ շատ ճանաչում են, ասեն արի կողքներից։ Ինչի համար։ Բայց որ մոռանում եք, ղամեց շատ բաներ են խոստանում, անցնում են, ընտրվեցին, ծովերջը, հենա գնա կաբինետից կթողեն մտնես։ Անձամբ իմ հետ եղել այդ պատմությունը, ես հիմա որ չեմ ուզում պատմեմ, հենց Մալացիայում ես տրել էի ինձ թաղապետի տեխնացուին դրա եւ երկու հոգով էինք մնացել։ Ես եւ Դավիթ Հովանյան։ Եվ ես վերջում հանել եմ իմ տեխնացությունը, վերջին 5 րոպե մնացի որ փաստաթղթերը պետք է հանձնեի, հանել եմ։ Ինչո՞ւ։ Դե այդպես էր պետք։ Եվ շատ փակագծեր չեմ ուզում ես բացել։ Իսկ Նիկոլ Փաշինյանի ինչպես եք վերաբերվում։ Շատ ցավալի հարց եք տալիս։ Ուրեմն ես կատված եմ տարել սրտի մայիսի 5-ին հրապարակում, իմ որ ասին մարդ հավատացել։ Այդ մատացումներից մեկն էր երևի ես էի։ Մեծ ուրախությամբ կորացել եմ, գնացել եմ բոլոր միտիկներին, ուրեմն 60 տարվա մեջ 3-4 անգամ եմ գնացել իմ կյանքում, ուրեմն այդ կյանքիս միտինգներից 3-4-ը եղել եմ մտել, բացի նրանից ուրիշ դեռ չեմ գնացել։ Ի ուրախություն ինձ, ուրախ էի, որ վերջապես ինչ-որ մի ազատություն ենք ստանալու։ Եվ այդ ժամանակներին ես պարկած էի հիվանդանոցում, ամբողջս աջ ձախ կողմս թուլացել էր, վերջը ծանր չեմ ուզում հիշեմ այդ ամեն ինչը, պարում էինք այդ ուրախությունից, որ ուշքանափոխություն է գալ։ Բայց հիմա այս պահին, օրինակ այսօր նայում եմ հեռուստացույց, տեսնում եմ, որ Ադրբեջանի պատգամավորները այստեղ են, օրինակ ինձ համար շատ մեծ ցավ, որ այսօր Հայաստան, Երևան, Ստամբուլ չվերթը գարդեն, թուրքեր են գալիս այստեղ, որ ինձ համար ցավա, որ ստատեսության Facebook-ով նայում եմ, ասում են, որ Արագածոտնի մարզերում տներ են առնում, արաբի բանի տակով, բայց հաստատ թուրքեր են կամ բան։ Ինձ համար ցավա, որովհետև ես տեսնում եմ մեր երկիրը կամանց դատարկվում է, ժողովուրդը գնում են ստեղից, այստեղ բոլորը մեծ մասը փախնում է, որովհետև այստեղ տեսնում են, իր կյանքի շարունակություն չկա։ Ինձ համար ցավա, որ այսօր մեր զինվորականները, մեր ներքին գործերի ծառայությունը, որ հիմա կա, բոլոր մամերը մեծ մասին ճանաչում եմ, հարգում եմ, իրանք էլ ինձ են հարգում, բայց որ կանգնած են այսօր, այդ պաշտպանում են, ասենք, այն մարդկանց, որոնք այսօր երկիրը վաճառել են։ Ես վաճառել բառը չեմ սիրում, բայց ստիպված եմ այդ բառը ասելու, որովհետև որպես մարդ եմ ասում, չեմ կարող ես, սիրտս տրակում է, որ ոչինչ չեմ կարող այսօր անել, եւ այսօր ներքին գործերը կանգնած է այն մարդու կողքը, որը կամաց մեզ գցում անդունդը։ Ես չեմ ասում այսօր Քոչարյան գամուս, ես չեմ ուզում, եւ չեմ ուզի, որ եւ բայց ասեմ, նոր մարդ էլ չկա, որ ասենք կարող է փոխանցի։ Չունեմ այդ մարդը այսօր իմ համար, որ ասենք մեկը գկա փոխանցի բան Նիկոլին։ Դուք ձեզ վատ չեք զգում, որ աջակցել եք Նիկոլ Փաշինյանին եւ արդյունքում այսպես եղավ։ Այդ պարագայում գիտեք ոնց է, ես մեծ ուրախությամբ եի գնում, բայց հիմա երբ հիմա հայացք եք նայում արդեն անց։ Եթե բայց եմ ասում, ես հիմա ինձ վատ եմ զգում, որ այդքանից հետո ես ինչ եմ արել, եւ կատված եմ ստացել ուրախությունից երևի, ու այսօր ինչ եմ տեսնում։ Ես այն ժամանակները բոլոր մոտորապես մի 60-70 համերգային ծրագրեր եմ ունեցել մեր զինվորական զորամասերում, բոլորի հետ գնացել եմ, համերգներ ենք տվել, շրջել ենք, վեր ենք, երեխեքին տեսել ենք, ուրախացել ենք, պարել ենք հետները, երգել ենք։ Ես այսօր այդ երեխեքի
80%-ը չկա։ Այսօր պարկը մի հատ հիմա եթե որ գնում են այնտեղ պարկում են, չոքում են գերեզմանի կողքը, ես դա չեմ ընդունում։ Այդ թոքելու տեղը կարելի էր գնալ իրա տեղը նստել ու ասել դրանց հրաման դներ, որ թուրքը չմտեր Հայաստան։ Հիմա ոնց է Երևանի սրտում ազերբայջանցին եկել նստելա ու լսել եք այդ խոսակցությունները, մեզ փնովում էր, փնովում էր։ Այդ Նայրա Զորաբյանը, այսօր եմ նայել հենց, ասում էր ինքը, որ եղել է Եվրոզեսում, Բաքվում, այնտեղ ինքը Ալիևը սկսել է ասել, նայեք, այն պատվիրակները նստած են մեր թշնամիները, մեր ազգի չգիտեմ ես ինքը։ Իսկ մեր ջանջուդյա երևի իրար հետ գնացել Վիկտորը լաց ենք երել։ Ոնց կարելի այդ մարդկանցը, եթե դու գիտես դա քո թշնամինը, դա քո երեխեքին մորթողն է, դա այդ երեխեքի գլխով ֆուտբոլ խաղացողն է, ինչ կապ ունի իրա բարեկամնա, թե իրա ինչտա։ Մեկը թշնամինա չէ, Արունի մեջ արդեն է թշնամինը կա, չէ։ Այսօր ինչ ա կատարվում։ Ես չեմ կարող խոսել այդ թեմայի շուրջը, որովհետև շատ ցավալի բան է։ Ես կարաչարկեմ, որ մի քիչ ոչ թե գնալ կամ հրաժարվել կամ չգի, մենք նստեն, մենակ եթե տունը նստի, մեր Նիկոլ Փաշինյանին է ուզում ասել, որովհետև 10 թվականին, երբ որ ինքը բերդում էր, ես ժամանակին բան էի, պատգամավորի թեկնածու էի 10-րդ ընտրատարածքում, երբ որ Խաչատուր Սուկյանցյանը հրաժարվել էր, ես էլ էի դրել, Նիկոլն էլ էր դրել, Նիկոլը բերդում էր, ես դրել։ Ուրեմն իմ ռեյտինգը բարձրացավ, շատերը փորձեցին իմ դեմ ելնել, կրիմներ, խոսակցություններ եւ այլ եւ այլ։ Միտինգ եղավ եւ այդ միտինգի Կինո Մոսկվայի դեմ լիքը ժողովուրդ էր հավաքվել։ Ես միտինգի իմ համար էին եկել, ես ցավը տանեմ բոլորի, այնպես ստացվեց, որ ես իմ ռեյտինգը հաճին բարձրացավ։ Հետո որ Նիկոլը այնտեղ էր, ես հանեցի դա եւ հրապարակորեն եմ ասել, որ ես հանում եմ բոլոր ձայներս փոխանցում եմ Նիկոլին, քանի որ նա վատ տեղում է։ Ես հիմա ինչի համար դա պատմեցի, այնր համար, որ կարճարկեմ, որ գնում է տուն կամ կաբինետում, դուրը փագի, նստի, մենակ, մի հատ ծերը դնի գլխին, ասենց, մեկ մեր կարակ ծրտին էլ դնի, ու ինչ էլ մի բան, այն հեղափոխությունը, որ 18 թվին արեց, մի հատ էլ իր սրտում անի, ու այս ամեն ինչը վերանա, ժողովուրդ էլի կգնա իր հետևից։ Ես այսօր էլի եմ ասում, չեմ տեսնում ինչ-որ փոխարինող իրեն, բայց ինքը այս պոլիտիկայով ասեմ, որ գնում է, չգիտեմ, սա երկար չի տևելու, վերջո ժողովուրդը ոտի է կանգնելու, վերջո ինչ-որ կռիվներ է գնելու, մեկը մյուսին քույր աղբեր իրար դեմ են հելնելու, ինչ-որ պատմում, էլի մեր հայի արուն է գնելու, դրա համար չեմ ուզում, դրա համար առաջարկում եմ, պարոն Փաշինյան ջան, մի հատ մտի կաբինետ, դուրը փագի, քո համար ձերդ դիր խղճիտ ու մենք մտածի ինչ կարելի անել, ինչ ռեֆորմ անել, որ դու դառնաս այն տղեն, այն մեր լիդերը, որը 18 թվին այդ ամեն ինչը արեց։ Ես խնդրում եմ ուղղակի քեզ։ Այդ այն վերաբերմունքը, ավել բարդ շատ բան կարող եմ։ Այսօր քննադատում են մշակույթի գործիչներին, որոնք ներկա էին Ալեն Սիմոնյանի հետ հանդիպանը, դուք ինչ վերաբերմունք ունեք։ Ասեն, ես էլի սկզբից բոլորին շատ սիրում արգում էի, բայց Ալեն Սիմոնյանը մի քիչ իրան շատ վատ ապահում, ես այդպես ասեմ, որպես մարդ կային, գիտեք ինչ, այն իր բանը, կարա մի քիչ ես հայանով բառը չգիտեմ ոնց ասեմ, այդ ֆիքստուր բանություն ունի, երևի այդ բանը չի կարելի, էլի հասկացանք, այսօր մեր թագավորի թագավորն ես, մեր շատ սիրելի ընկերն ես, հասկանալ եմ, ինքը շատ էլի բոլորին շատ սիրում արգում եմ, ամեն մարդ իր տեղը ունի, բայց մի փոքր ավելի բարձր չի կարելի պահել, քան թե այն փոքրիկ երեխան, այդ մի քիչ բարձր չի կարելի քեզ դնել։ Անձամբ ճանաչել եք Ալենին։ Չէ, չեմ ճանաչել, չեմ էլ հանդիպել այդ։ Ուղղակի գործնեությունից եմ ասում, որովհետև ինչ տեսնում եմ, ասենք, հա ասել ես այսօր այն Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնում ես։ Այն մեր նախագահը որ կա Արմեն Սարգսյանը, չէ՞, փողոցում ման էր գալի,
երեխեք հետ մարոժներ ուտում, բան ասենք իրեն հասարակ էր, անկախ իր հարստությունից ամեն ինչից, բայց հասարակ էր պահում։ Բայց մարոժնի ուտելով երկիր կարող է։ Ես դա չեմ ասում, ես այդ բանը չեմ ասում։ Բայց դա էլ կարող է ձևական լինել։ Չէ, ես բան չեմ ասում, բայց այսօր Ալեն Սիմոնյանի գործունեությունը ամեն ինչը տանում է, որ ես եմ, սեփական եսը շատ բարձրադրում։ Դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, միգուցե սխալվում եմ, եթե սխալվում եմ ներողություն, բայց ես կարաչարկեի մեր Ալեն Սիմոնյան ջանին, մի փոքր ինքնին իրեն հետևի եւ այդ բանը չդնի, որ ես եմ ու վերջ։ Ոչ, դա մեր այսօր Սերժ Սարգսյանը էր ասում, ինչքան ուզում եք, այդքան կխփեմ։ Խփեց, եկավ, չէ օրը խփեց, գնաց։ Բայց դրա համար այդ օրն էլ ա գալու, դրա համար ամեն ինչ պետք անես, այսօր մարդ սիրելը ավելի լավ ա։ Եթե այսօր իմ ընկերը, իմ հարազատը, իմ Ալեն Սիմոնյանին եմ դեմ, եթե ինձ սիրի, հարգի, կանչի ասի, Վովա ջան, արի այստեղ, որ ուղղակի խորհուրդ ուր, մեր մշակույթի այդ բանը, որ կա, ոնց ա կոչվում այդ իրանց այդ հանձնաժողովը, որը ոչինչ չգիտեն մշակույթից, թատրոններից ընդհանրապես չեն հասկանում, ոչ մի բանից չեն հասկանում, կանչի ասի, գիտես ինչ կա, արի մի հատ այս մարդկանց հետ խոսա, ոչ փող եմ ուզում, ոչ ջուր եմ ուզում, ոչ հաց եմ ուզում, ոչ բան։ Ես օրինակ ինձ եմ բերում, ասենք կարա նորմալ մարդ կան չի, դանի տասնապատիկ, հարապատիկ լավ, բայց գոնե ազգային ժողովի մշակույթի բաժինը լավանա։ Եթե դի լավացավ մշակույթ կրթությունը, կլավանա նաև նախարարությունը, նախարարություն անունով ունենք, բայց ինչ եք տեսնում, մի հատ ինչ-որ մի բան կա, օրենք կա, մի հատ թատրոնների օրենքը փակում են, միավորում են թատրոնները կամ ինչ միավորում, ոնց կարելի է կամերային թատրոնը միավորում են Արցախյանի անունը, ոնց կարելի է այդպես բան անել, եթե թատրոնը բացի սա աշխարհը մշակույթով է երկիր ստեղծվել, հիմա մենք մեր մշակույթը մերցնում ենք, սպանում ենք, այնպիսի մարդիկ կան, այնպիսի դերասաններ կան, որոնց պետք է հարգել, դնել գլխներին ման տան, որ այս մարդը ինչ որ մի վիճակը, այսօր նայում եմ այդ ռուսական բաները, ճիշտ է մաղխոսականները, այդ ՖՈՒՏՈՒՎ-ը, բայց այնպիսի, այնպես են մեծարում են մարդկանց, որոնք արժանի չեն եղել երևի, չեն էլ ճանաչում, բայց մեծարում են, մի հատ բան տվեք, որ Facebook-յան է ջերում, մի հատ ինչ-որ հաղորդումներ, մենք ինչ-որ որոցեմի ինչ-որ բաներում, ցույց տամ, որ մի հատ մշակույթի մարդուն այսօր մեծարում են կամ ինչ-որ վերաբերություն։ Ես այսօր մեր Հայկ Արտոմիչին շատ եմ սիրում, Արտոմիչին, Քոթանջանին, Արտոմիչի ցավը տանեմ, իր երկար տարիների առողջություն, երկար կյանք, մարդը մեծացել է արդեն, բերեք սիրեն, հարգենք, քանի մարդը ողջ է, դնենք գլխներից ման տանք, որովհետև այդպիսի դերասան աշխարհում չկա, մեր ընկերն է, մեր հարազատն է, մեր ցավը տանեմ իրա, բայց եկեք մարդուն մի հատ տիրություն, մի հատ ջան ասենք, գոնե 5 օր եք, շաբաթը մեկ, ամիսը մեկ, մի հատ դուրը բացեք, ընկեր փող նախարարը լինի, թե նախարարը լինի, թե Ալեն Սիմոնյան ջանը լինի, թե Փաշինյան ջանը լինի, մի հատ բացեք մարդուն, կանչեք, մի հատ կամեր, գնացեք տունը, մտեք մի հատ սուրճ խմեք, թե խմեք դուրս արեք հետ, մարդը շատ լավ կզգա, հիմա է պետք մեծարել, որ մահացավ ո՞ւմ ա պետք։ Բայց ես հիշում եմ, այդ նախընտրական շրջանում բանաստեղծություններ կարդալով ման էին գալիս, արվեստ էին կովերգում, ո՞ւր մնաց այդ ամեն ինչը։ Ինչը, դե բա ինչ էի ասում, ընտրվեցին պրծան, մոռացան մարդկանց, ճակուչը վերցած ընկած, ասում էին բոլորս վարչապետ ենք, այո մի վարչապետն էլ ես եմ, դե հիմա եկեք մի հատ, մարդիկ դժվարին կայության մեջ են, օգնեք մի բանով, ինչ եք ասում, բոլորի թոշակները ավելացնում էին կամ, բոլոր աշխարհում միշտ թոշակառուները տեր են գալ, Պուտինը, որ Պուտինը ամեն ինչ-որ միջոցառման ժամանակ ինչ-որ մի բան բարձրացնում, մերը բարձրացնում են միլիոն ու կես, ասենք իրանց աշխատավարձ, թոշակը 44,000, հիմա եկանք այդ թոշակի վրա, նույնն էլ երևի մի այդքան էլ ստանում ա մեր թանկագին ժողովրդական դերասանը մեր հայազգի, ինչ ա, ոնց ա ապրելու, դեղ առնի, ջուր առնի, կոմունալներ մուծի, ոնց անի, ավելացեցին ինչ-որ 1000 քանի դրամ, են ներքևի նիշ ունեցող 28,000 դարավ 29,000 ինչ-որ տեսում է, բայց չեք մտածում միլիոն ու կեսից, որ ավելացնում եք մեր նախարարներին, որ այսօր չեղաստեղից տղյակներ են սարքել իրանց համար,
դղյակները սարքում, հլի միատ նայք է դեր, տեսեք էտ փողերը որ դերից, 5,000 դրամ իմ էլի եմ բերում, իմ վրա, որ ոչ մեկ չնեղանը, 5,000 դրամ իմ թոշակի վրա չէ կարելի ավելացնել, այդ միլիոնը կեսից մի միլիոնը տուր, այն 500-ներն էլ հավաքեց ինչքան որ պետք տաս, դիր թոշակային ֆոնդի վրա, թոշակ տուր մարդկանց կարողանան ապրեն, ո՞նց անես, լուրս տա, գազ տա, ջուր տա, ու չես էլ տալի, վայրկյանական անջատում են, մտության մարդը պետք հաց ուտի, ես պետք հաց ուտեմ, ջուր խմեմ, ինչ մարդ եմ, ես մի հատ ուզում եմ ինչ-որ մի տեղ գնամ, հիմա որ հիվանդեմ, մեքենայով չունեմ, մեքենայով չունեմ, տաքսիով եմ գնում, գումար ես տալի չէ, բայց փողերը որտեղից ես տալու, այդ մի հատ մտածող մարդ չկա, որ ես էլին Փաշինյանին չեմ մեղադրում։ Այսքանից հետո չեք մեղադրում։ Այդ պարագայում չեմ, կարող չի ասնում գլուխը, չի ասնում իրեն, այդ մոմենտ չեն մտածում, որ էտ ես բանկը, ուղղակի ինչ որ այդ մարդը ոչինչ չի մտածում, այսքան պատմություն, դա չի մտածում, որ մտածել հիմա այդ պատասխանողին, պատասխան տվողին այդ ոլորտում, հիմա կանչել էր իրա մոտ, ուղարկել էր ԱԱԾ-ի այդ պատվարը, ասել այ ոչխար, բարեզբոնի իմաստով, այդ ներողություն ես խոսքիս, բայց այ ոչխար, դու այսքան մենք չգիտեմ ինչքան ցուցակար, դու եթե դու քո ազգի մասին, քո ազգի մեծերի մասին չես մտածում, այ հիմար, ես քեզ ուղարկում եմ 15 տարի դատես, եթե հիմա այս ոչխարը բարեզբունի իմաստով պատասխանատու, որ տանեն ներկայացրեք ծրագիր, ասեր պարոն Փաշինյան, այս պարագաներում, այս բանը արեք սենց անեն, բեր այդ վախը չվախենար, ասեր այդ 200,000, 300,000 սրանից անի, բերեսի դնենք այս ֆոնդի վրա, տանենք ամեն մեկին 5,000 դրամ փող ավելացնենք, 4 տարի է նստած ընդդեմ, 100 դրամ ավելացնեք, բայց միայն այդ խնդիրները չեն հիմա, ես մենակ այդ թոշակն եմ դնում, բայց այդ մարդիկ առաջի խնդիրն է, եթե մեծ մարդը, ես օրինակ այսօր չեմ կարող գնամ աշխատել, ես ինչ-որ մի բանով այդատեմ ապրել, եթե մարդ սպանեմ, գողություն անեմ, հլը նայեք ինչ է կատարում, բոլորը գողություն են անում, դրա վրա այդ ծխում են, չգիտեմ, գալիս բռնում, տանում դատվել, որ այդտեղ նստեն ընդես ծերի հաց ուտեն, դրա համար եմ ասում, բայց այս ոլորտներում, պատասխանատու ոլորտներում, այնտեղ մարդիկ դնեն, որ խելք ունենան, մի փոքր գոնե մտածեն ոլորտի մասին, եթե խելք չունի, չվախենա, ասի, գիտես ինչ կա, մի հատ կանչենք, էլի իմ վրա եմ բերում, դու չնեղան, ովային կանչենք, մի հատ ասենք, ովա ջան, ինչ կարաչարկես այս ոլորտը, մի փոքր խելքի բերին, եվ ոչ թե նստեն մտածեն իրանց մասին, այսօր մի հատ վազեն Ամերիկա, վաղան վազեն Չինաստան, ասեն, վայ մենք ինչն եք աշխատում, մի հատ կանչեք հլը մշակույթի հետ փոխնախարարին, ասեք, հլա արած այդ գործը ինչ արա, բեր մի հատ ցույց տու, ես էլի չեմ ճանաչում իրան, որ ասեմ, գիտես իր աշխատանքից գոհեմ, բայց ես չեմ տեսնում, ես այս տունը նստած հետևում եմ, բայց ես ոչ մի բան չեմ տեսնում դրա վրա, ստից ինչ-որ մեկին տանեն մեդալ տան կամ բան տան, ինչի էտենց ստից բաներնի, այմար արժանի մարդկանց տվեք, ես չեմ ասում ինձ բերեք դեպ, բայց գոնե վերաբերմունք ցույց, մի հատ զանգ, մի հատ բացիկ, մի հատ շնորհավորանք, ինչի՞ պլի մի հատ շնորհավորանք չկա, թե մշակութի նախարարությունից, թե թատերական միությունից, թե չգիտեմ որտեղ ես, մի հատ հասարակ նամակ, ասեմ թուղթը ստորագրած, նախագահան շնորհավորում ենք ձեր 60 ամյակը, ուրիշ բան չեմ ասում, գործով է, գործով չէ, այստեղ Նիկոլ Փաշինյանը մեղավոր չի, ես գիտեք ինչ, ես շատ եմ մեղադրում իրան, ինքը ահավոր մեղ, որտեղ առաջի մեղավորը, ոնց որ ինքը ասում, աշխարհում այս բաժակ, եթե դրած այդ մեղավորը էլ ինքնը, ես ընդունում, բայց այս պարագայի մեղավորության բանն եմ բացում, այդ փակագծերը բացում եմ, որ մեղավորությունը որտեղից է գալիս, մեղավորությունը գալիս է այն պաշտոնյայից, որը այդ ոլորտը հսկում է, ղեկավարում է, բայց ով նշանակում է այդ պաշտոնյային պատասխան չի տալիս այդ, դե հիմա եթե նշանակել ասենք մշակույթի փոխնախարար, ուրեմն առաջի պատասխանատուն Նիկոլն է, արեք եկամ ասեմ, հիմա սա եթե չի կարում անել կամ էլ չի հասկանում, վախում է իր տեղից, ես տենց եմ, վախում է իր պաշտոնից, եթե ինքը մի հատ բառ խոսա, բանկ ասա հատ քաշի գնա, դու ես ուրեմն, դրա համար վախում ասի, եթե մշակույթի բանը, ինչ կապ ուներ մշակույթի հետ, ես չեմ ճանաչել իրան, միգուցե ինչ-որ մշակույթում աշխատել է, բայց ես մարդը եթե աշխատել է, կամ չի աշխատել, հարազատ ջան, կանչի փորձարո մարդու հետը շփվի, խոսա, ու ինչ-որ առաջարկ, մի հատ առաջարկ, ես էլ եմ մշակույթի վրա, մի հատ առաջարկ արելա,
բացի փագելուց։ Բացի փագել, ոնց կարելի է մշակույթի բան այդ կուլտուրան փագել։ Ասենք ինչ-որ թատրոնը անջատել, մերցնել, սպանել, ասել էս երկուսը իրար, կամ սիմֆոնիկ նվագախումբը ոնց կարա գնա, ասել երկի թատրոնում այնտեղ նստի փորձանի։ Այդ ուղեղով մարդը տենց բան կասի, որտեղ է դրանց ուղեղը։ Ու բանով աշխարհով մեկ հայտարարում է, որ կան որտեղ անգել նախարար, ԿԳՍՄՄ, ՄՏՌԲՑ, ինչ ա կոչում այդ նախարարությունը։ Ախր ո՞նց է գտեց բանանում։ Չի կարելի դեզ բան, երկիրը մի քանդ է։ Երկիրը հետո դժվար կլինի սա։ Երկիրը ներկայանում է նաև իր կինո արվեստով, չէ՞։ Այո։ Ունենք մենք այսօր կինո արվեստ։ Ուրա հիմա նկարում են, բայց ով ոնց հասնի, ով որտեղ ինչ փող ճարեց, մի փոքր վեկալեն, նկարեն, բանան, առաջ համակարգված էր, ու դա ճիշտ էր, որ մարդիկ ուզում էին ֆիլմ նկարեին, գալիս էին, ներկայացնում էին սցենարը, մարդիկ քննարկում էին, տեսնում էին, ինչ կարելի է ցույց տալ, ինչ կարելի է հանել։ Հիմա դες բան չկա, ուզում ես բան հեռախոսից վեկալ, գնա հեռախոսով նկարի, քցի գնա մասնակցի ստեղ, այնտեղ դուրս է գալի դա ֆիլմը։ Այդ ոնց արվում։ Ես կինո դերասան չեմ, ես դերասան չեմ, ես որպես մարդ եմ խոսում, որպես Վլադիմիր Կոստանյան Վովա ջան։ Որպես մարդ, որ նայում եք հեռուստացույց, որ ասենք ինչ-որ կողքը նայել եմ ու կողքնեմ։ Ես այսօր բան չեմ, այնպես բաներ են ցույց տալիս, այն օրը կարդացի, որ Արմենիա հեռուստաընկերությանը տուգանել են այն վատ բաների համար, տեսարանները 500-ապատիկը բանի նվազագույնը, ու ճիշտ են արել, որովհետև այդպես բաներ չի կարել։ Մեր ազգը սարքեցին գող, մարդասպան, նարկաման, բռնաբարող, չգիտեմ, մեր ազգը կարգին արգ այդպես բան չի։ Դուք նայեք, որեց են մի ֆիլմում, ինչ ասես կատարվում է, բռնաբարություն, իրար հայոյել, մորթել, չգիտեմ ինչ անել, ականջ կդրել, գլուխ կդրել, հետո էլ ասում են, այս բանը, այս մեր երկիրը սպանեցին, մորթեցին, կնիկը մարդուն, մարդը կնգան, երեխեն հորը, այդ ինչից է գալի, այդ աննորմալություններից է գալի, որ ոնց կարելի է սերիալ դասիրակությունը միանշանակ գերուտատեսությունը մեծ ազդեցություն ունի մեր ժողովրդի վրա, սկսած երեխենքից մեծ, այսօր բոլոր մեր կանայք նստած են սերիալների վրա, բոլոր տղամարդիկ, որ բան ու գործ ունեն, նստած են հնդկական սերիալներն են շատ տրենդային այստեղ։ Առաջ հնդկական էր, մեր հայ ազգը հնդիկ էր սիրում, եթե հնդկական կինոները գնում էր մեր կինոթատրոններում, չէ, այն առաջվա կինոների մասին չի խոսքը 90-ականների, հիմա սերիալներ են, չէ՞, ցուցադրում հնդկական, թարգմանում են հայերեն եւ դա ֆինանս։ Մենակ հնդկականը չի, առաջ բրազիլական էին ստանի, հիմա այդ հնդկական գժություններն են։ Չի կարելի, ես ուզում եմ ասել, որ մեր ազգը կարգին ազգը է, չի կարելի։ Այդ պատասխանատուն էլի դիմում եմ, ես ձեզ դիմում եմ որպես հայ ազգի ներկայացուցիչ։ Թարգեք այդ աննորմալությունները, պետք չի դեզ բան նկարել։ Մարդուն մի ցույց տվեք, ոնց դանակը վեկալի, ոնց գնա, ոնց մտցնի փորը, ոնց գլուխը կդրի, ոնց ականջը կդրի։ Այդ սերիալը նայում ես, երեխայ նայում, մեծ նայում, կամ հաճելի է ձեզ, ինգեր պատասխանատուներ, որ դուք ձեր ընտանիքի հետ, ձեր բարեկամը, ձեր քուրը, ձեր երեխեն նստած նայում է, թե ոնց են մեկին բռնաբարում, կամ ասենք մեկին սպանում, մեկին հասկացանք, ազատ երկիր է, բայց այդ աստիճանի հեռուստատեսությունը ֆիլմերը դու նկարան տանեն ցուստան փողան, բայց հեռուստատեսեն սերիալները արգել է դեզ բան։ Եթե չեք հասկանում, կանչեք, ես լրիվ դնեմ, բացադրեմ, գրեմ տամ ձեր ձեռը։ Բայց դրաման ես երկիրը չգիտեմ ոնցավ, պետք զենց վեկալեն, այսինքն վերցնեն, դնեն մի կողմ, սկսեն ձրոյից։ Ես դա եմ ասում։ Չէ, փորձեցին 2018 թվականին ջնջել ամեն ինչ, սկսել զրոյից։ Ցավոք սրտի երևի էլի եմ ասում, այն ոչ կոմպիտենտ մարդկանցից է կողքը հավաքել Փաշինյանը։ Ոչ կոմպիտենտ մարդիկ։ Միգուցե ձուկը գլխից է հոտում։ Մի խոսք կա։ Դե հիմա գիտեք, ես չեմ կարա իրատեղը պատասխան տամ, բայց որ սխալներ անում է, ես համոզված ասում, շատ սխալներ, ու դա ճակատագրական է։ Ես չեմ ուզում փնով եմ ինչ-որ բաներ ասեմ, վայ կառավարություն, այո, ես մեր կառավարությունը չի աշխատում։ Մեր կառավարությունը աշխատում է իր ջեբի համար, ես տենց կասեմ, իր գրպանի համար, որովհետև ես հենա որեցը մի լավ բան չտեսա, հենա ոչ չեմ տեսա, բժշկությունը վեկալիք,
Ինչ է կատարում։ Ես երկրորդ կարգի հաշվանդամ եմ, երկար ժամանակ արդեն։ Մտնում ես ասում եմ, Արուն տուր, Արունը տալիս եմ, ամուճար, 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 մեկը, մենք հասարակ, 3000 անոնց, 10000 անոնց, ես պիտի վճարես։ Ինչի պիտի վճարեմ, ասում եմ, դե սա փողով է, սա չի մտնում մեջ։ Ինչի, ընկեր, այն աղջկանը ոնց է չգնում, ընկեր աղջիկ, ասեմ երևի ավելի ճիշտ է։ Եթե դու տվել ես այդ կարգը, դու ինձ տվել ես, որ ես այդ Արունը տամ, եղածը բան չէ, դու ինչի ես ինձ նորից, ասում ես այդ իմ թոշակից, պրիտոմ թոշակարու եմ, այդ 10000 դե, 5000 դե, 3000 դե, 15 մեկ էլ տրվես 150000-ը գնաց։ Վայս կաբինետը դու իրավունք չունես մտնես, ես հիմա աչքերս օպերացիա արեցի, էլի փաստաթուղթ տալիս են, մի հատ բան, գնաց, ասենք 100000-ը, օրինակի համար 100000-ը տվեց, ես 100-ի վրա պետք է մի 200-ը տաս, ինչի, սա չի մտնում, ես մտնում մեջը, սրա մեջ չի մտնում ես, բայց եթե դու ինձ տալիս ես, ասում ես անվճարը, բայց դրա անվճարի բանը ո՞րն է, ինչի ես քո հավելավճարը ինձ բերում ես, մտցնում ես աշխուս, ինչ, կամ ես օպերացիան չի ասնում քեզ, շնորհակալ եմ, ստենդ են դրել, ստենդերը անվճար արեցին ինձ, ես մի բանի համար շնորհակալ եմ, թե չէ մի միլիոնից ավել ես ո՞նց էի տանելու, 5-ը դրել են, 5 միլիոն որտեղ է ցեր, Աստված է տվել ինձ տանին, բաներ կան, անում են, բաներ կան, ես էլի եմ ասում, գալիս հանգնում են գնան, որ այդ մեր աղջիկը ոչ կոմպիտենտ է, հասարակ կարծեր է, բայց եթե դու անում ես, արամին չէ վերջ, եթե չես անում մի արա, ինչի է 10000-ով դու իմ թոշակից որ պիտի տանես, հարստանալու ես, երևի հարստանում են։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Դեզանից շնորհակալ եմ եւ իմ ժողովրդին ասում, մի վախեցեք, ընելու է լավ բան անելու մեր Հայաստանի ազգի համար, մեր հայ ազգը միշտ դժվարին պայմաններից դուրս է եկել ու էլի դուրս կգա, ես ձեզ ցավը տանեմ, ես միշտ ասում, միշտ ձեր Վլադիմիր Կոստանյան, ներեմ ձեզ, ես միշտ ձեր հետ